Վաղրաշը Facebook-յան իր էջում գրել է. Բռնաբարը, նախորդ գրառման տրամաբանական շարունակությունը տարիներ առաջ էր, ինտերնետ ակումբ էինք աշխատեցնում, դեռ երկով չէի էլ զբաղվում, սովորում էի ու աշխատում. Հա, շատ քյարթու տարիներ էին, ու այդ տարիներից է բնականաբար գալիս մեր այս մտածելակերպը և պաշտպանական վնասդը, գոյատևման պայքարեր ամենուր ու ամեն ինչում, 80-ականների սերունդը լավ կհիշի։ Ուրեմն ակում մի աղջիկ էր այցելում, 13-ից 14 տարեկան կլիներ, չգիտեմ ինչ էր անում, բայց շատ էր գալիս, մի օր մոտեցավ ինձ և խնդրեց իրենց օգնեմ։ Պարզվում է, այս աղջիկը խոսում էր մեկի հետ, ում հետ ծանոթացել էր ու վիրտուալ սիրահարվել, մի խոսքով որոշ ժամանակ նամակագրությունների մեջ էին եղել ու այդ օրը սա աղջկան գրել էր, որ պահանջում է մերկ նկարներ ուղարկի։ Աղջիկը նեղվել էր և հրաժարվել ուղարկել, ու սա սպառնացել էր, որ եթե չուղարկի, կգողանա աղջկան հենց դուրս գա, դե ես երեխան էլ մեզ էր դիմել, ես էլ մեծ չէի, 20-ից 21 տարեկան, դե երեխային ճանապարեցի, տրանսպորտով գնաց, փակվելուց համակարգիչն էի անջատում, տեսնեմ սրանց նամակագրությունը բաց է, ու այս աղջիկը բավական շատ բաց նամակներ է ուղարկել էլեկտրոնային փոստով, մինչ այդ, բայց մերկ չէ, սա էլ պահանջում է մեր կանալ, մի խոսքով ընկերոջս հետ շարունակեցինք սրա հետ խոսել, այդ աղջկա անունից, որոշ ժամանակ անց սա հրավիրեց մեզ իր օֆիս, դուք ասեք ինչ նպատակով, բնականաբար ժամադրեցինք մի հարմար տեղ, որտեղ կարելի էր շանսատակ անել ու իբր այնտեղից էլ պետք է գնայինք իր օֆիս, ոստիկանություն դիմելը այդ տարիներին շատ վատ բան էր, որոշեցինք մենք հարցերը լուծել, դե գնացինք, որ սրա ջարդը տանք ու ինչ տեսնենք, 55-ից 60 տարեկան մի անձնավորություն կանգնել ու սպասում է, դե ծնողներից տարիքի մարդուն ոնց ծեցենք, մոտեցա ու ասացի, որ ամեն ինչից տեղյակ եմ, ու եթե շարունակի նույն կերպ ամբողջ նյութը կհայտնվի ոստիկանության ձեռքին, ներողություն խնդրեց ու փախավ բարից բուն իմաստով, հիմա ինչ ունենք, եթե մենք չլինեինք, աղջիկը մի քիչ սխալ մտածեր, կընկներ ծուղակը, ու ինչի պատճառով նկարների ու մնացածի, պատկերացրեք, այ իմ ասած վերոնշյալ անձանց հետևելով, շատ երեխաներ սկսում են նման վիդեոներ, նկարներ նկարել և դնում են համացանց, հիմա կա այստեղ վտանգ թե չէ, իմ զգուշացումը տեղին է թե չէ, կամ ով է ապահովագրված, թե կուզ մեծ տարիքում, որ նման բռնաբար կենդանիների չեն հանդիպի, վատ է, որ զգուշացնում եմ, որ չանեն այդ տեսակի հոլովակներ, մի քիչ իրենց հայեցի ու ոչ վուլգար պահեն, վատ բան եմ ասում, վատ բան եմ ուզում, մեկ էլ մի հարցել, աղջիկներ մեղավոր, իր ծնողները, շրջապատը թե բռնաբարը։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական գործով ձեռք բերված բավարար ապացույցների համակցությամբ հիմնավորվել է, որ Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության տարածքային 3-րդ բաժնի պետի պաշտոնը զբաղեցրած ԱՍ-ն և նույն բաժնի աշխատակից ԿՍ-ն նախնական համաձայնությամբ և ԱԲ-ի օգտին ակնհայտ ապօրինի անգործության համար վերջինից անձամբ ստացել են խոշոր չափերով կաշառք։ Ըստ առաջադրված մեղադրանքների ԿՍ-ն հայտնաբերելով Երևան քաղաքի բնակիչ ԱԲ-ի կողմից 2022 թվականի մարտի շենքի Բաքում առանց թույլտվության ինքնակամ պատժգամբ կառուցելու փաստը տեղեկացրել է, որ այդ արարքի համար նախատեսված է վարչական տույժ 1.5 միլիոնից 2 միլիոն ՀՀ դրամի չափով և բնակչի օգտին խնդիրը լուծելու շուրջ պայմանավորվածություն ձեռք բերելու համար վերջինից առաջարկել է հաջորդ օրը ներկայանալ քաղաքապետարան բաժնի պետ ԱՍ-ին հանդիպելու նպատակով։ 2022 թվականի ապրիլի 11-ին ԱԲ-ն այցելել է Երևանի քաղաքապետարան, որտեղ ԱՍ-ն և ԿՍ-ն նախնական համաձայնությամբ իրենց պաշտոնեական դիրքն օգտագործելով ԱԲ-ից պահանջել են խոշոր չափերով 300 000 ՀՀ դրամ կաշառք, վերջինիս ընդունել է պաշտոնատար անձանց կաշառք տալու առաջարկը, որից հետո ԿՍ-ն պարբերաբար ԱԲ-ից պահանջել է կաշառքի գումարը հայտնելով, որ այն չտալու դեպքում միջոցներ կձեռնարկեն նրան վարչական պատասխանատվության ենթարկելու համար։ 2022 թվականի ապրիլի 28-ին ԱԲ-ն և ԿՍ-ի ավտոմեքենայի մեջ նրան է փոխանցել 300 000 ՀՀ դրամ կաշառքը, որից անմիջապես հետո ԿՍ-ն բռնվել է ՀՀ ոստիկանության ծառայողների կողմից, իսկ կաշառքի գումարը հայտնաբերվել և վերցվել է ավտոմեքենայի զննությամբ։ Օրեր շարունակ Երևանում բողոքի ակցիաներ իրականացնող ընդդիմադիր ուժերի կարգախոսները և հռչակած սկզբունքները բազմաթիվ հարցականների տեղիք են տալիս։ 2018 թվականի ապրիլյան հեղափոխական իրադարձությունների կրկնօրինակումը
Կարգախոսների եւ գործողությունների տեխնոլոգիաների առումով թույլ են տալիս կարևոր արձանագրումներ անել հատկապես նրանց անկեղծության հարցում։ Մասնավորապես ընդդիմության ակցիաների գաղափարական աստառը կոգնիտիվ դիսոնանսի լայն հնարավորություններ է բացում։ Այդ դաշտում է հնարավոր ամեն ինչ քաղաքականացնելու ծայրահեղ մոլուցքը։ Այս առումով ներկա ընդդիմության ամեն ինչ քաղաքականացնելու մղումները միգուցե որոշ չափով հասկանալի լինեին, եթե շրջանցեինք այն փաստը, որ նրանք նախկինում եղել են իշխանություն և առիտ անառիտ դատապարտում էին իրենց ընդդիմացողներին քաղաքականացման փորձերը։ Բանը հասել էր այնտեղ, որ արժանախագահ ՀՀԿ Կանգալուս Սահակյանը պահանջում էր չքաղաքականացնել ազգային ժողովի ամբիոնը։ Իշխանություն եղած ժամանակ ներկայիս ընդդիմադիրները հանրային քաղաքական նշանակության տարբեր հարցերի բարձրացման դեմ ունեին մեկ պատասխան. Պետք չէ հարցը քաղաքականացնել, և ամենևին էլ կարևոր չէ հարցը, իրոք ապա քաղաքական է, թե այդուհանդերձ հստակ քաղաքական ավանդակություն ունի։ Տեղեկատվական քարոշչական անխնախ հարազանման էին ենթարկվում հատկապես այն խնդիրները, որոնք վերաբերում էին Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի։ Այդ հարցի որևէ պարագայում քաղաքականացնելը համարվում էր մահացու մեղք, թեև 1998 թվականից սկսած հենց իրենք էին այդ հարցի նմանակերպ շահարկումներով եկել իշխանության և պահում այն, որպես ածանցյալ այդ մտայնությանը կայուն կերպով տարփոխվում էր այն միտքը, որ միջազգային ասպարեզում Հայաստանի ներքաղաքական հարցերը նպատակահարմար չէ շոշափել։ Կեղտոտ լվացքն ուրիշին տեսանելի դարձնելը ազդում է պետության վարկանիշի վրա, և որ իշխանությանը հարվածելով հարվածում են պետությանը։ Առավել բնութագրական էր 2013 թվականի ԵԽԽՎ աշնանային նստաշրջանի Լիա Գումարինի ստում ժառանգություն կուսակցության պատգամավոր Զարուհի Փոստանջանի հարցը նախագահ Սերժ Սարգսյանին կազինոյում 70 միլիոն եվրո տանուլ տալու մասին։ Հետայսուց ավալվեց հսկա մեդիարշավ։ Փոստանջանին մեղադրեցին պետական շահը չգիտակցելու, դրա դեմ գործելու և նմանատիպ այլ դժոխային մեղքերի մեջ։ 100 օրից ավել է պատերազմն ընթանում է, Մոսկվան որևէ անգամ չի ակնարկել, որ ՀԱՊ կանդամները պետք է ներգրավեն ռազմական գործողություններում։ Առաջին ԵԵՄ-ը գրում է. ՌԴԱԳ նախարար Սերգեյ Լավրովը հունիսի 10-ից Երևանում կմասնակցի ՀԱՊ նախարարների խորհրդի նիստին, հայտարարել է ՌԴԱԳ-ի պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Նրա խոսքով հանդիպման մասնակիցները պետք է ամփոփեն ՀԱՊ շրջանակներում բազմակողմ համագործակցության արդյունքները և քննարկեն հետագա համագործակցության հեռանկարները։ Ռուս-ուկրաինական պատերազմի ֆոնին ՌԴ արտաքին գերատեսչության ղեկավարի այցը ինչ վտանգներ կարող է պարունակել Հայաստանի համար։ Հնարավոր է ՀԱՊԿ-ի շրջանակներում Ռուսաստանին աջակցելու պահանջ դրվի։ Քաղաքագետ Գարիկ Քերյանը գտնում է, որ արդեն 100 օրից ավել ընթացող ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ ՌԴ ղեկավարությունը որևէ ակնարկ չի արել ՀԱՊԿ-ի իրենց դաշնակից պետություններին այդ գործողություններով ներգրավելու ուղղությամբ։ Ես չեմ կարծում, որ նմանատիպ հարց կքննարկվի, որովհետև ռազմական գործողությունները ոչ թե Ռուսաստանի տարածքում են, այլ դե յուրե դրանք ընդհանում են Ուկրաինայի տարածքում։ Եթե իրավիճակը փոխվի այնպես, որ պատերազմի հետևանքով Ռուսաստանը ենթարկվի հարձակման այլ պետության կողմից ու Ռուսաստանին անհրաժեշտ լինի իր դաշնակիցների օգնությունը, հնարավոր է նա դիմի ՀԱՊԿ անդամ դաշնակիցներին։ Մեր զրուցակցի խոսքերով կասկած չկա, սակայն որ ՀԱՊԿ նախարարների խորհրդի նիստը կարևոր է։ ՀԱՊԿ-ը ռուսակենտրոն կառույց է, և նման իրավիճակում, երբ Ռուսաստանն իր դաշնակիցների հետ մի սեղանի շուրջ քննարկման է նստում, նշանակում է, որ շատ խնդիրներ կան քննարկելու։ Օրինակ, թե ինչ դիրքորոշում պետք է ունենան անդամ պետությունները, ինչ քայլեր կարող են իրականացնել կամ ինչ գործողություններ են արվել, որոնք ռուսական իշխանություններին կասկածի հիմք են տվել առայն, որ տվյալ երկիրը քննադատում է Ռուսաստանի ռազմական գործողությունն Ուկրաինայում։ Այսինքն, ինչ որ ընդհանուր հայտարարի գալն ու համատեղ ավելի սերտ գործելու անհրաժեշտություն կա, որովհետև մինչ այժմ ՀԱՊԿ-ն աչքի ընկել իր անդամների անկախ գործողություններով։ Քաղաքագետը նաև ընդգծում է, որ տարբեր միջազգային հարթակներում ՀԱՊԿ անդամ պետությունները տարբեր կերպով են քվեարկում և միասնականություն չի զգացվում։ Խնդիրները բազմաթիվ են, բայց դրանք վկայում են, որ ՀԱՊԿ-ը դեռևս չունի կայացվածության այն մակարդակը, որն անհրաժեշտ է, որ ունենա կոլեկտիվ անվտանգության կառույցը։ ՆԱՏՕ-ի հետ համեմատած ՀԱՊԿ-ը դեռ բավականին երկար ճանապարհ ունի անցնելու, այնպես որ ՀԱՊԿ-ի գագաթնաժողովները պարտադիր չէ, որ ուկրաինական հարցով լինեն։ Դիտարկմանը, թե 1 տարուց ավել է ադրբեջանական զորքերը կանգնած են Հայաստանի տարածքում, սակայն ՀԱՊԿ-ը պատշաճ արձագանք ցույց չի տալիս, Գարիկ Քերյանը պատասխանեց. Ես կասեի, որ ՀԱՊԿ-ին ուղված այդ մեղադրանքը դեռ քննարկման կամ ճշգրտման կարիք ունի։ Դե յուրե ՀԱՊԿ անդամ պետությունները 44-օրյա պատերազմի ժամանակ իրենց ցույց տված վերաբերմունքը տարբեր հարթակներում մեկնաբանում էին նրանով, որ Հայաստանը չի պատերազմում, այլ իրենց խոսքերով ասած Ադրբեջանի տարածքում կազմավորում հանդիսացող Ղարաբաղը։ Հիմա, երբ մենք հարցադրում ենք անում, որ ադրբեջանական զորքեր են մտել Հայաստան, և ՀԱՊԿ-ը մեզ չի օգնում, նրանք մի քանի անգամ
տարբեր հարթակներում ասել են, որ պետք է իրականացվի սահմանագծում եւ սահմանասատում, որպեսզի Հայաստանի դաշնակից պետությունները կոնկրետ ինֆորմացիա ունենան, որ հատվածում ինչ է խախտվել։ Քաղաքագետը նաեւ հիշեցրեց, որ ՀԱՊ կանդամ մի շարք պետություններ պրոադրբեջանական հստակ ընդգծված դիրքորոշում ունեն։ Օրինակ Ղազախստանը թուրքախոս երկրների համագործակցության կազմակերպության մեջ Ադրբեջանի շատ վստահելի գործընկերն է։ Նույն կառույցում կա նաև Ղրղստանը։ Լուկաշենկոն էլ Ադրբեջանի հետ ունի բավականին զարգացած հարաբերություններ։ Ալիևն ու Լուկաշենկոն նաև բավականին ջերմ ընկերական ու գործընկերային հարաբերություններ ունեն։ Այնպես որ ենթադրել, որ ադրբեջանական զորքերի մի քանի քառակուսի կիլոմետր այս կողմ այն կողմ գնալուց հետո ՀԱՊ կանդամ երկրները մեզ համար Ադրբեջանի դեմ պատերազմի մեջ կմտնեն, իհարկե խիստ անիրատեսական է, բայց իրավիճակը կփոխվի սահմանագծում սահմանազատումից հետո, որի պարագայում Հայաստանն արդեն պաշտոնապես դիմելու իրավական հիմք կունենա։ Այսինքն սա իմ սահմանն է, իմ սահման մտել է օտարերկրյա զորք, խնդրում եմ կատարեք կոլեկտիվ անվտանգության ձեր պարտականությունները։ Ես Ռափակեց Գարիկ Քերյանը։